Կիրակի ուշ երեկոյան ազգային ժողովի մոտակայքից ոստիկանության Արաբկիրի բաժանմունք ձեռնաշղթաներով բերման էին ենթարկվել ժառանգության ներկայացուցիչները, նրանք փորձել էին սթրիթ արտ ոճով ժառանգության ժպիտը պատկերել փողոցի մայթերին։ Իրանք տարան մի քանի ժամ պահեցին, տխուրավոր նույնիսկ պաստաբաններին ահագին ժամանակ չէին թողում։ Ներս ինձ հիշացնում էր են հին ժամանակները ոստիկանության պահվածքը, հուսով եմ իրենք հետևություններ կանեն։ Ժպտա, այս կարգախոսով է Երևանի ավականու ընտրաշավին մասնակցում ժառանգությունը։ Ռաֆի Հովանեսյանի գնահատմամբ սեպտեմբերի 23-ին Երևանի իշխանությունը կվերադառնա ժողովրդին, ով էլ հաղթի քաղաքապետն ու ավականին կպատկանեն Երևանցում։ Իմ համար մեծ պատիվ կլինի եւ ամեն օրյա 24 ժամվա աշխատանք լինելու Երևանի հանրային ծառայողներից մեկը։ Ռաֆի Հովանեսյանն ասում է, ժպիտով են միացնելու Երևանի անցյալն ու ապագան։ Սեպտեմբեր 23-ին Երևանը ունենալու է քաղաքացիական քաղաքապետարան, վերկուսակցական, միջկուսակցական, անցնողները, չանցնողները միասին լուծում ենք դալու մեր մայրաքաղաքի, մեր հին և նոր մայրաքաղաքի բոլոր հարցերին, բոլոր խնդիրներին։ Ժառանգությունը վստահ են ներկայացնում են իրատեսական ծրագիր։ Մենք զարգացնելու ենք Երևանը, Երևանը զարգանալու է դեպի հյուսիս։ Քաղաքաշինական ծրագրեր այս պահին արդեն միլիմետրով գծված կա։ Լիանա Կարապետյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։